Բար յերեկո դուք դիտում եք բաց հարթակը Instagram-ը հայտարարել է հայկական զումերանգ ընկերության հետ համագործակցության մասին այսօր իմ հյուրը զումերանգի հիմնահամահիմնադիր Դավիթ Գրիգորյանն է բար յերեկո պարոն Գրիգորյան։ Եվ այսպես Instagram-ը հայտարարել է ձեր ընկերության հետ համագործակցության մասին, ի՞նչ համագործակցություն է դա։ Նախ շնորհակալություն հավերժի համար։ Համագործակցության ընթարար բնույթը դա ոկնել Instagram-ի creator-ներին ստեղծող մարտկանց ստարցել ավելի լավ կոնտենտ հենց Instagram-ի համար եւ ավելի engaging սարքել, գնայք անգլերեն բառը կօգտագործեմ engaging սարքել իրենց հարթակը, իրենց օկտատերերի համար, բնույթը ընդհանուր, մենք դรามադրում ենք իրենց կոնտենտը մեր հարթակի միջոցով եւ նրանք դրան i պատասխան, այսինքն դա փոխարեն մենք դรามա դրում են տեսանելիություն, այսինքն իրancs հարթակը դรามա դրում են մեզ, մեզ promotion-ներ անում տարբեր ձևերով եւ այդպեսի համագործակցության հասնում։ Ինչու են ընտրել հենց Ձեր ընկերությունը։ Տախվածը շուկայից շատ բազմաթիվ վիդեո ստեղծող հարթակներ կան, որոնք օգտվում են մարքան ստեղծել վիդեոներ, բայց յուրահատկությունը մեր հարթակի ու ճանաչելիությունը հենց իրենց ոկնելա հັ້ນ ընտրեն մեր նաև մեր հարթակը մեր հարթակի օգտական բավելի ողարկյալ եւ ավելի հեշտ են ստեղծում մարտի վիդեոներ որը եւ իրենց կարծիքով ավելի համապատասխան այս պլատֆորմին քան թե մնացած այլ այլ հարթակների կամ այլ վիդեոդիտերների օգտական ստեղծած կոնտենտ։ Սա առաջին համագործակցությունն է թե մինչև այդ ունեցել եք այլի համագործակցություններ սոցիալական ցանցերի հետ։ Եղել է TikTok-ի այլ մասնաճյուղի հետ համագործակցություն միջակայ նշառնակվում է TikTok-ի, այսինքն իրancs հայր ընկերության, Biden's ընկերության հետ եղել է Facebook-ի, նույնքան ընդհանուր նույն հարթակն է, եւ այդ կանա դեռ Snapchat կամ այլ հարթակներ չի եղել։ Ինչով է զբաղվում ձեր ընկերությունը, վիդեոների պատրաստում, չէ՞, եթե չեմ սխալվում։ Դուք այդպես նշեցիք ամեն դեպքում ձեր նախնական խոսքում։ Իսկ TikTok-ի վիդեոները նման վիդեոներ, թե ինչ որ այլ բնույթի վիդեոներ են տեսանյութեր են։ Հա, որպես այդ հարցին պատասխանի ավի շաբաւում, ի քիչ ավելի հենց գլոբալ հարցին վերադառնանք, թե ինչու գոյություն ունի զուներանգը, ինչը պիտի ինքը լինի։ Դեռ 6 տարի առաջ, երբ որ սկսեց short form վիդեոները, այսինքն աշտեսակի տեսահոլովակների տարածումը, այդ տենցը արդեն նկատվում էր, որ մեծ հարթակները իրենք անցնելու են այդ տեսակի կոնտենտին, ավելի շատ ու մոտ 3 շաբաթ առաջ հենց Մարկս Կենբերգի Facebook-ի հիմնադիրի ոդկասթերից մեկում ինքը նշեց, որ Facebook-ը մարդիկ 50% ժամանակը ծախսում են վիդեո նայելով։ Այդ նշանակում է, որ այս հարթակներին առանցյշտա վիդեո տեսակի տեսանյութը, այսինքն կոնտենտ, որը իրանք ցիսկտան իրancs օկտատեն եւ ը կպահան այնս հարթակում սակայն վիդեո ստեղծելը ինքը շատ բարդ process-ը դուք ինքներդ գիտեք շատ եք զբաղվում դրանով ու երբ որ դու անհատես կամ փոքր բիզնես ես քո համար ստեղծել 15 վայրկյանանոց վիդեոը տանել ան, ամենօրյա բնույթով շատ բարդ է հա, դրա պատճառով մարտիկ փնտրում են ալտերնատիվ լուծումներ վիդեո production-ը ինչ դիմելու համար ու գտնում են ինչ-որ հարթակներ, որոնց օգտությամբ հեշտությամբ սարքում են մենք հավատում ենք որ մարթիկ պետք է ընդհանրապես էդիտինգով չզբաղվեն եւ բիզնեսներին նույնպես նրանք պետք է շաբլոնների օկնութիամբ գտնեն կամայական իրান্স պահանջին համապատասխան շաբլոն եւ այս շաբլոնի օկնութիամբ ստեղծեն վիդեո եւ մեր հարթակը հենց այդ հարթակն է որը օգնելու է եւ օգնում է բիզնեսներին եւ անհատներին ստեղծել վիդեոներ, կարճ տեսակի վիդեոներ հենց շաբլոնների օկնութիամբ Իսկ այս շաբլոնները մենք չենք ստեղծում, այս շաբլոնները ստեղծում են այլ օգտատերեր։ Այսինքն, տեսեք, եթե մենք կարճ վիդեոն նկատի ունենք TikTok-ային վիդեոները, ձեր վիդիոն, չգիտեմ, ինչ որ կոնտենտ ավելի vorakyal-ա, թե ավելի ինչա, ես էդ եմ ուզում հասկանան, որ տարբերությունը, որ եկել եւ որոշել են հենց ձեր ինքելությանը դա համագործակցել։ Հա, vorakyal-ը ինքը ես սուբյեկտիվ կարող լինի եւ օբյեկտիվ, օրինակ կարող the chops-ը հա վերցնենք վիդեոյի HD-ա Full HD-ա դրանով որոշեն գորակելա թե չէ, բայց դու կարող ես وراقյալ content սարքել, որը չաշխատի։ Այսինքն որը մարտկան չհետաքրքրի, բայց կարող ես սարքել միջին وراقյալ կամ թեկուզելի وراقյալ, բայց որ մարտկանս հետաքրքրի։ Ի մեջ հարթակը օկտոմա ստեղծել է ամբիսի content, որը մարտկանս կհետաքրքրի։ Փոխարենը ծախսել հազարավոր դոլարներ ստանալ մի ռեպեանոս վիդեո եւ որը կհավաքի շատ քիչ վեր կհավաքի արկա սոցիալական հարթակներում եւ չի ծառայի նպատակին դառնում անիմաստ հետեւաբար պետք է օգտագործել մեր հարթակը ստանալ ավելի engaging ավելի հետաքրքրող վիդեոներ եւ հաջողել այս հարթակներում կբերեմ օրինակ մենք մեր YouTube-ի edge-ը 3 ամսում մոտ տասսազար սուբսկրայբերից հասել են 350.000 սուբսկրայբեր ու շուտ դարել են այնտեղ ապլոդ անելով կոնտենտ, որը ստեղծված է հենց Հայաստանի միջոցով։ Տեսեք 2018 թวินա ձեր ընկերությունը հիմնադրվել 25 միլիոն օկտատեր ունի ամեն դեպքում, բայց Հայաստանում ձեր ընկերության մասին շատ քչեր եք գիտեն կամ չգիտեմ, գուցե էլ ընդհանրապես չի գիտեն։ հեք, ինդ, չի Եթե չլիներ այս համագործակցության մասին այս հավorthալությունը, իսկ մենք էլ չէինք իմանա մեծ թվով չգիտեն IT-ից դուս, ԹԹ ոլորտից դուս, ԹԹ ոլորտի ներսում գիտան անկերություն, ես մենք տարբեր միջոցառումներին մասնակցում ենք եւ փորձում ենք պատմել մեր պատմությունը դրա պատճառով այս հենց ԹԹ ոլորտի ներսում ես ճանաչում եմ, բայց դոս համաձայն եմ շան ճանաչում։ Մենք Հայաստանում ունենք մոտ ունեցել ենք մոտ 50000 օկտատեր, բայց Focus որպես հայստանյան շուկան մեր ընկերության համար չի եղել։ Պարոն Գրիգորյան հայտարարում է, որ հունվարի 1-ի ցա այսօր հայկական դրամի աննախադեպ արժեվորումը լուրջ հարվածի տակ է դրել ԹԹ ոլորտի արտահանող ընկերություններին եւ ստարտափերին։ Ինչ խնդիրներ կան այսօր հենց այս դรามի արժեվորման հետ կապված, մասնավորապես կրճատումների մասին են խոսում, չգիտեմ, տարաբնույթ խնդիրներ, կրճատումներ եւ աշխատատեղերի եւ աշխատավարձերի։ Խնդիրները շատ են, այստեղ, նո խնդիրները ավելի սրացել են այս դոլարի կուրսի անկման եւ այլ երկններում դոլարի կուրսի արժեվորման պատճառով։ Հենց այդ

երևի 20 միլիոնից ավել ներդրումների նպատակով, որոնք կներդրնեին փոքր սկսնակ հա, idea stage startup-երի մեջ եւ կօգնեն իրեն զարգանալ, ու այս ամենը շատ դինամիկա աճում էր, որը ցավոք այդ պատճառներով սկսել է անկում ապրել, նույնիսկ սկսել են ընկերությունները փակվել կան ընկերություններ, որոնք 30-ից 40 հոգանոց ընկերություն փակվեց եւ նմատի շապտ ընկերությունները որոնք ես ճանաչում եմ, արդեն ցնանցնաց են, իրենց կուտակած գումարները արդեն われています եւ փակելը առաջ են կանգնած։ Խնդիրը հետեւյալն է եւ եւ ունեն երեք տեսակի ընկերություն հիմնականում, մի ընկերություն, որը outsource-ը կոչվում, դա այն ընկերություններն են, որոնք այստեղ հավաքում են թիմ եւ դրսից патերն են վերցնում, դրսի համար կատարում են պատերներ, արդյունքում արտահանում են այստեղ գիտելիկը եւ դրա փոխարեն ստանում են գումար։ Ինչեր գրավիչ է որ որպես outsource Հայաստանը, որով հետեւ աշխատավարձերը այստեղ ցածր էին, կարողանում էին ավելի ավելի մրցունակ է շուկան, համապատասխան Եվրոպայի կամ այլ երկրների ու գիտելիկը կար, կար, կարող կարողանում են ստեղծել <strong>product</strong>-ներ։ Մենք պատկերացրեք, օրինակ եթե վերցնենք այլ երկրների, որտեղ դոլարը 20%-ով արժեվոլել է, մեր մոտ 20%-ով արժեզերկվել է, այսինքն 50%-ի տարբերություն կա, ստացվում է, որ այլ գราվից չդանում շուկա եւ այս պատվերները որոնք պետք է տային մեր շուկաներին սկս, սկսում են նվազել եւ նույնիսկ եղած գործարքները կแքնսելանարվում որտեղ 50% ավելի քիչ գործ է արվում առնվազն կամ 50% ավելի շատ են պահանջում գումար քան այլ երկրներում դրա պատճառով այս տեսակի ընկերությունները կատաստրոֆիկ քտրի առաջ են կանգնած այս այս պարագայում մեկ այլ տեսակի ընկերություն դրանք ինվեստիցիոն ընկերություններն են Բոլորն, ովքեր ներգրավում են ին ինվեստմենտ, հենց շուկայի արտոնյալ պահանջների պատճառով, ես նկատում եմ, որ էլի հետաքկրությունը այս շուկայի, մեր հայաստանյան շուկայի հանդեպ ընկնում է ինվեստորների կողմից։ Ինկերությունների ղեկավարները ՏՏ ոլորտի հանդիպումներ քննարկումներ ունեցել են բարձր տեխնոլոգիական արտunăբերության նախարարության կենտրոնական բանկի ղեկավարության հետ առաջ քաշել եք այդ խնդիրները։ Կա Գորցոխ կառույց ԱՏԶՄ-իե կոչվում, ինքը համախմբում է ՏՏ ընկերություններին եւ հենց նպատակը դա է, որ միասնական դիմեն եւ այդ աշխատեն կառավարության հետ իմ իմանալով այո։ Եվ այսպես մի հարց էլ ժամանակին փաստորեն դիմում էին հայկական ՏՏ ոլորտների, նախապատ- ՏՏ ընկերությունների նախապատվությունը տալիս են նախապ, մերոնց զուտ աշխատ ավարտների ցածը լինելու պատճառով, այսինքն ինչու ոչ Վրաստան, Ուկրաինա նախքան պատերազմը նկատի ունեմ նախապատվությունը ինչու տալ Հայաստանին հայկականին աշխատավարձերը շատ մեծ կարողություն ունեն հիմա շատ են իրանք աճում որովհետեւ կարողանում են մարդիկ ռիմոտ աշխատել Amazon-ը հայերենանում Facebook-ն հայերենանում ու այստեղ բացեր շուկան եւ շատ գրավիչներ է, է, է տեսնենք հնարավոր է օրինակ ամերիկան եթե նույն աշխատ նույն գործը անես նույն տեսակի թիմ վարձես մոտ 5 անգամ ավելի թանկ է վճարում միջինում էլի իսկ այստեղ շատ գրավիչ հաշուկան է տեսանկյունից Ռուսաստանից շատ եկան ՏՏ ոլորտի մասնակիցներ ներգրաված են ձեր աշխատանքներում ինչ փոփոխություն բերեցին նրանք հայկական ՏՏ ոլորտ, որովհետև Երևան մակնհայտը որ նրանք մի ուրիշ գույն են բերել ոլորտ ինչ փոփոխություն է մցրել արժը զերքման պատճառnais մեկն են հենց իրենց գալն են որտեղ առելի քանակությամ դոլար է գալիս Հայաստան եւ իրանց միջոցով նաեւ այդ տասանկյունից իրանք նպաստել են դոլարի արժեզրկմանը այսինքն ռուսները հայաստան տեղափոխված ռուսները նպաստեցին այդ թե ոլորտի ընկերությունների փակմանը կամ այդ խնդիրների առաջացմանը քոշավ սո այո գիտեմ որ ընկերություններ հայիրինգ անում են ռուսերին եւ իրանք մեզանն դիմում շատ ես օրական երբի 30-40 սիվի ենք ստանում հենց ռուսների կողմից մենք այս մասին չենք դիտարկում որովհետեւ իրենց աշխատավարձերը դրավիշ չեն, բարձր են։ Դուք չեք պատրաստ չեք այդքան վեճառել նրանց։ Պատրաստ ենք, սوقակի նայեք, ոնց որ երբ որ դու այդքան վեճառում ես պետք է կարողանաս լավ իրաց քառավարես, հա, ինքը multicultural ընկերությունա դառնում եւ որը փոքր ընկերությունների դեպքում մի քիչ վտանգավոր է ու դրա համ դրա համար Ա, այս մասին չենք դիտարկում, բայց ինկերությունի կիճաճելու դեպքում արդեն երբ որ հասկանան, որ նպատակահարմար է դիտարկել։ Եվ այսպես իմի հարցը լինում է, որ տեսակ նույն տների վարձով տրվող բնակարանների հետ կապված միշտ խոսակցություններ կան չէ որ հայաստանցիների շատ դեպքերում ասում են վարձը թանկացում է դուրսարի, տունը տալիս են ռուսներին։ Կա ընկերություններ մեր պիսին բան որ նախապատվությունը տան Ռուսաստանի տեղափոխված մասնագետներին հայերի հաշվին։ Ինչո՞ւ եմ կարծում։ Ինտենց հիմնականում մեծ ընկերություններ այդպես չեն նայում հայ-ռուս։ Ինչագ նայում են այսպես։ Ունենք KPI-ներ, ունենք աշխատանքայինը անելու մասնագետ կա, ունենք բյուջե, եկեք հայերանենք։ Եթե կա ռուս, ով որ պատրաստ է աշխատանք անի բյուջեի համաներում, հնականաբար պետք է հայրանեն եւ ամփոփելով մեր զրույցը այսինքն միջազգային ինկերությունները հեղինակավոր կազմակերպությունները այս պահին դիտարկում են հայաստանի ՏՏ ինկերությունների հետ համագործակցությունը ընդլայնել թե հենց այս արտարժույթի ֆոնին մի փոքր խնդիրներ ավելի սրվել են եւ համագործակցությունը գծով դադարեցվի արտարժույթները նաեւ նպաստել են նպաստել է աշխարհում ընդհանուր վիճակը, հա, կូវիդից եւ պատերազմից պայմանավորված, այս ամեն գործոնը նպաստել է որ ինվեստորները, այ ներդրողները իրենք քիչ հետաքրքրում են հետաքրքրվում են միայն այն ընկերություններով, որ, որոնք բացառիկ արդյունքներ ունեն։ Բացառիկ արդյունքներ ունենալու համար պետքա առ, առավելություն ունենաս այլ երկրների նկատմամբ, որը դոլարի անկման պատճառով զերկել է այդտեղ ընկերություններին այդ առավելությունից ու բազմաթիվ շերտ են խնդիրները, բայց այս մի խնդիրը հատկապես է ազդել, որովհետև ինքը շատ կտրուկ ազդեց ու մի տարվա ընթացքում ի քանի այսպիսի խնդիր։ Ես զգուցեի ոնց որ կոճանել մեր կառավարությանը նո, նորից, աշադիշ նայել այս հարցին, որովհետև բարսա ծայնում են շատ դիտական ներություններ եւ եթե բոլորտը ռազմատactic նշանակություն ունի պետիցիան համար, որը պետք է իրան ուշադրություն դարձնի եւ չթողել, որ ինքը կործանի։ Իսկ Վրաստանում եւ Ադրբեջանում պատկերն ինչպիսին է։ Հենց Վրաստանի մասով տվյալներ չունեմ, ինձ Ադրբեջանի մասով էլ չունեմ տվյալներ, գիտեմ, որ Բելարուսում էլ շատ լավ, Լատվիա եւ Լիտվիա, Ուկրաինան ինձ մինչեւ պատկերացում շատ լավ էր վիճակը։ Իրանց մոտ Իրանց մոտ էլ է նույն եստումա մեր մեզ պես որտեղ յান্স մոտել է դոլարը արժե զերկվել, այլի ռուսների հետ համագործակցության եւ այդ ներգաղթների ֆոնին, դրա համար կարծում եմ իրանց մոտ էլ նույն խնդիրները կան, բոլորդ դա Կա� студien, կամ Բելը Բելարուսում չէ, բայց Լիտվիայ Laid toisen-ը այս երկրներում հակառակ պրոցեսն է, այնպես որ մնացած երկները մարգա։ Շնորհակալություն։ Իղշեցնեմ իմ հյուրը Զումեիրան գնկերության համահյուննադիր Դավիթ Գրիգորյանն է։ Շնորհակալություն ուշադրության համար, հաջողություն։